Բացառիկ հայտնելու իրավունք այս ուղում Ֆեդերական դատավարության 264-րդ մասի համակարգի համաձայն բացառիկի հայտ է դարձել սեպտեմբերի 24-ի նիստից հետո, հետևաբար իրավունք ունեն դառնալու բացառիկ, այսինքն դատարանի կողմից պարտված նորմը։ Դատական օրենսգրքի 783 երկրորդ մասի 3-րդ 14 կետերի համաձայն, որոնք չեն ընդգրկվում, և 75-րդ կետի առաջին մասի համաձայն դատավորը պարտված է բացառիկ հայտնել, եթե նրա գործողությունները նման հիմքեր են ստեղծում։ Դատավորը խախտել է Ֆեդերական դատավարության օրենսգրքի 244 հոդվածի երկրորդ մասի պայմանները, որ վերդիկտը հրապարակելուց հետո դատարանը սահմանում է լրացուցիչ դատալսումներով առաջին դատական նիստի տարին, ամիսը, օրը և ժամը, ինչպես նաև կողմերին հայտնում է, որ մինչև հաջորդ դատական նիստը նրանք իրավունք ունեն դատարան ներկայացնելու միջնորդություններ սույն օրենսգրքի 245 հոդվածի առաջին մասով նախատեսված հարցերի լուծման համար հետազոտման ենթակա ապացույցների վերաբերյալ։ Դատավորը վերդիկտը հրապարակելուց հետո, սահմանելով լրացուցիչ դատալսումների տարին, ամիսը, օրը և ժամը, չի հայտնել կողմերին, որ մինչև հաջորդ դատական նիստը նրանք իրավունք ունեն դատարան ներկայացնելու միջնորդություններ նույն օրենսգրքի 245 հոդվածի առաջին մասով նախատեսված հարցերի լուծման համար